Formica Production nerkayetsnum. Ծրագրի հովանավորն է Բեկո խանութների ցանցը։ Ինչո՞ք է մայրիկ, հովարա ինձ։ Կանգնեց, նորից։ Բեկոն ներկայացնում է 5% կանխավճար, 5% ամսավճար։ 25 քառակուսի աշխատանքային մակերեսով Բեկո օթորակիչը ամսական ընդամենը 7500 դրամ։ Բեկո, ամառը շոգ է լինելու։ Բարև ձեզ, սա մեր բնակավայրն է, այսպես ասեմ, հիմա ուղղակի շատրվանները միացրել են, որոնք այդ ոռոգման ջրերը, որոնք մեր այգին են ջրում, դրա համար չեմ կարողանում տանը մոտենալ, այդպես լինում է, էլի մի քանի ժամ տենց միացնում են, ես դրա պատճառով տուն չեմ վերադառնում։ Ինչ վերաբերվում է թաղամասին, շատ հանգիստ, խաղաղ թաղամաս է, որտեղ ապրելը միայն հաճույքի։ Լիլիթ, ես մոռացել էի ամենակարևորը, իմ դստրիկը, որը մշտապես այստեղ է, քանի դեռ ոչ մի տեղ չի սովորում, բայց շուտով գնալու է դպրոց, դեռ ինքը ավելի շատ այստեղի բնակիչ է, քան ես, կարող եմ այդպես ասել։ Սա մեր հարևանների տունն է, որտեղ Լիլիթը հաճախ լինում է, որովհետև ունի երկու ընկերուհի այնտեղ, Գայանե և Կատյան։ Մի երկու բան ասա էլի Գայանեից ու Կատյայից, հիմա ուր են իրանք։ Հիմա իրանք գնացել են Ամերիկա ու ես շատ տխրել եմ ու իրանք շատ կարոտել եմ։ Մենք Rock and Roll խումբ ունենք, այդ խումբի անունը Butterfly է, և մենք շուտով փորձում ենք երգել գրենք։ Ինքը ակապելա է ուզում երգի մեզ համար։ Դե հենց ստեղ էլ երգի, եթե տենց է։ Հիմա կերտա։ Here again, won't land, we're alone tonight again, with the moon, let it go. When I know what's now, what's today, what's now, what the world, hey. And I want another me, it's another nation, what a good be, it's another nation. Another tune, and you're back to me. Hey, you're tonight. Ապրես, ես վստահ եմ ինձ մի 10-15 հոգի միացան ես ծափահարություններով, չէ Լիլ? Ինձ ծեղաց։ Ահա, այսքան է մեր թաղամասի մասին, շարժվենք առաջ, երևի թե գնանք դեպի, ոնց հետադարձ հայացք դեպի անցյալ, այսպես ասեմ։ Ահա եկել ենք մի վայր, այս վայրի հետ կապված է շատ գեղեցիկ հիշողություններ, կարելի ասել իմ առաջին լիամետրաժ ֆիլմը, և ես այդ կյանքիս այդ մեկ ամիսը շատ-շատ եմ կարոտում, որովհետև պրոֆեսիոնալ թիմ, պրոֆեսիոնալ աշխատանք, մեկ ամիս, մենք ինչպես մի ընտանիք ապրում էինք համարյաթե այս տարածքում։ Եկեք բարձրանանք և կոնկրետ ցույց տամ, որտեղ է նկարահանվել ֆիլմը, Հոբելյանական հաճախորդ, Արա Երնջակյանի սցենարով և նաև ռեժիսորն է Արա Երնջակյանը։ Եվ իհարկե քիչ դեր չի խաղացել նաև Արշալույս Հարությունյանը, որին ես շատ շնորհակալ եմ այդ պրոցեսի համար նկարահանման, որովհետև ինքը ինձ շատ-շատ է օգնել այդ ընթացքում։ Ահա, խնդրեմ, ովքեր դիտել են ֆիլմը, Հոբելյանական հաճախորդ, այս վայրը իրեն շատ ծանոթ կլինի, ճիշտ է, փոփոխության ենթարկվել է, Արա Երնջակյանը լինելով, ունենալով առաջին մասնագիտությունը որպես ճարտարագետ լինելով, կարողացել էր այստեղ շատ հետաքրքիր լուծում տալ և այս տարածքից ստացրել մեկ այլ բնակարան, այդպես ասեմ, երևի թե ամբողջ տարածքից պահպանվել էր այս պատը, որը ձեռք չէր տրվել, և աստիճանները, իսկ մնացածը ինքը, չգիտեմ ինչ, տեխնոլոգիայով հավաքել էին շարժական պատեր, որոնք հետո վերացվեցին։ Այստեղ նաև հավաքվել էր կամին, ահա,
Հիմա այստեղ կամինը կա, բայց իր այս ֆասադային մասը դեկորատիվ, շատ գեղեցիկ, հետաքրքիր լուծումով հավաքվել էր։ Այստեղ ննջարանն էր, մի խոսքով իսկ այնտեղ այստեղ մոմերով, եթե հիշում եք, իհարկե նրանք ովքեր դիտել են ֆիլմը, այստեղ գրքապահարան էր ամբողջությամբ հավաքված եւ մոմեր էին։ Շատ հետաքրքիր մի պահ եղավ, երբ որ մոմերի հետ կապված ինչ-որ տենց կադր էին ուզում նկարեին, հաշվարկային ճիշտ չէին կարել, մի խոսքով կադրերը, դուբլերը մի քանիսը եղան եւ մոմերը սկսեցին կամած-կամած նենց որոշել էին իրան կատ գտալ։ Հետո հետաքրքիր լուծում գտանք, որպեսզի գրքերը չվնասեն։ Հոսքով։ Եվ այսպես այս տարածքում է նկարահանվել ֆիլմը։ Դե ընթացքում եղան բավականին կուրիոզներ, օրինակ մեկը, որ ես արմունկս խփեցի ես երկաթին, դրանից հետո ուշքի չէի գալիս, որպեսզի շարունակեի։ Որից հետո աստիճաններով իջնում էի, հետո եկա վերա դրան մոտ, ու այնպես է, որ մենք երկուսով ենք ֆիլմում, ու դուրը բացեցի եւ տեխնիկական անձնակազմից մի քանի հոգի ինձ հերթ էին կանգնել, էլ այնպես ստացեց, որ այդ տղայից հետո մի 4 հոգին էլ ծխելով ներս են մտնելու մորուքով, տենց բուշլատներով։ Դե ուրեմն շատ լավն է։ Էլ ինչ հետաքրքիր բան եղավ։ Հա, այստեղ էլի էս աստիճանների հետ կապված բավականին շատ հետաքրքիր բաներ են եղել։ Երևի թե մեկն էլ, որ դիմակը հագցնելուց այնպես ծուրեի հագցրել ու յութուբերանը վնասեցի երևի թե դերասանի։ Իզվինի Դավիթ։ Ясно. А другие варианты есть? Կան։ Սաֆոկո։ Դու Ահա այն տարածքը, որտեղ ես անցկացրել եմ իմ կյանքի մեկ ամիսը, անցյալ տարի, փետրվարին։ Այսքան 172 անգլիական թեկումով միջնակարգ դպրոցը, որտեղ նաև սկսել եմ իմ բեմական, այսպես կարելի ասել, կարիերան։ 4 դասանից հաճախել եմ այստեղ կամարենտային խմբակ Սատրիկ Թոփուզյանի ղեկավարությամբ, որտեղ առաջին անգամ բեմ եմ բարձրացել եւ այդեւս չեմ ուզել իջնել այնտեղից։ Չնայած որ սկզբից ուզում էի դառնալ դիզայներ, հետո թարգմանչուհի, բայց բեմի ուժը այնպեսին է, որ քեզ միանգամից վարակում է էներգետիկան եւ ամբողջ կյանքի ընթացքում քեզ ուղղորդում է։ Ահա ինչ, վայ, ինչ ուրախ եմ, որ բաց է այդ դասարանը։ Խնդրեմ, եկեք մեր փոքրիկ թատրոնը, որից ես չէի կարողանում կտրվել, նույնիսկ ավարտելուց հետո։ Ես 2 տարի դպրոցը ավարտելուց հետո հաճախել եմ այս թատրոնը։ Ներողություն, բարև ձեզ։ Ահա այն վայրը, որտեղ 10 տարի ես իմ գործունեությունն եմ ծավալել, եղել են բազմաթիվ տիկնիկներ։ Ընդրեմ, այստեղ գալիս էին, հանդիսատեսը նստում էր եւ սկսվում էր հեքիաթը այս բեմում։ Միջարդյոց այս բեմի կառուցման պրոցեսին նաեւ երեխաներն էին մասնակցում, այդ տարիներին է կառուցվել բեմը, որ տարիներին, որ ես էի թատրոնում, այնպես որ այստեղ ամեն ինչ շատ հոգեհարազատ է։ Ներս։ Այստեղ կանգնում եւ սպասում ենք մեր մուտքին։ Ահա այն բոլոր տեխնիկները։ Ես հիմա կխնդրեմ, որպեսզի մեզ ցույց տան Շարլ Ազնավուր տեխնիկը, որը ես, որի հետ շատ կապված էի։ Ներքևում հիմա կգամ, հա, շնորհակալություն։ Կարմեն, առաջին անգամ երևի թե կարելի ասել Հայաստանի Հանրապետությունում, եթե ոչ աշխարհում, օպերա է դրվել։ Վայ, իմ սիրելի Կարմեն տեխնիկը։ Ոյ, Կարմենը։ Դժվեցի։ Այս տեխնիկի հետ չգիտեմ ինչ հիշողություններ են կապված։
Մի ամբողջ կյանք։ Բամ։ Եվ նաև Շարլ Ազնավոր տիկնիկը։ Ոյ, Շարլ Ազնավորը։ Ինձ իմիջալոց էստեղ Թոփուզյանը ասում էր Իզաբել։ Այս Իզաբելը լավագույն Կարմեն խաղացողն է եղել։ Եվ ես Շարլը, երբ որ երգում է Իզաբել երգը, ես մտածում եմ, որ ինձ համար է երգում։ Ոյ, որ հիշում եմ, ասում էր Աղջիկ, թափարիր գլուխդ այնպես, ինչպես Շարլը։ Ցավում եմ, որ հիմա արձակուրդ է և մենք չենք կարող այս տիկնիկներին վայելել բեմում, բայց այստեղ էլ ինձ թվում է գնահատողները կգնահատեն, այսպես կախված նրանց վագաներից, ասեմ, որ նրանցից յուրաքանչյուրը կենթանի շունչ է, ապրում է իր կյանքով և վարակում իրենց կյանքով նաև մեզ։ Խնդրեմ Տաթերի Հովանիսյանը, տիկնիկ, որը վստահ են, որ բեմում հրաշքներ է գործում։ Իմ սիրելի, շատ սիրելի առաջին ուսուցիչը, այսինքն մարդ, որը ինձ ծանոթացրեց ընդհանրապես թատրոն կոչվածի հետ ու ընդհանրապես ինձ մտցրեց այս հեքիաթային աշխարհը։ Ես շատ շնորհակալ եմ իրեն ու ցավում եմ, շատ եմ ցավում, որ ինքը հիմա իմ կողքին չի։ Ձեզ մի անկեղծ բան ասեմ, առաջին հարկը ինձ համար մեկ այլ աշխարհ է։ Ոնց որ դպրոցը զատ, բայց այս առաջին հարկի այն անշուկ դուրը, լրիվ ուրիշ աշխարհ է, դպրոցի մեջ նոր աշխարհ, նոր կյանք, որտեղ ես ինքս եմ գտել այդ լսարանը, ես ինքս եմ մտել այդ թատրոն ու ես ինքս եմ կարողացել այդ ճանապարհը հարթել։ Խնդրեմ, եկանք հասանք Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը։ Դե 4 տարի իմ կյանքից անցել են այս պատերի ներքո։ Ասեմ, որ այդ տարիներին մութ ու ցուրտ տարիներն էին և դիմացը կար հացի փուր, որտեղից մենք ընդամենը մեկ բուխանկայով կարողանում ենք մի ամբողջ օր մեզ կերակրել և մնալ փորձերի միջև ու ժամերը։ Իմիջալոց ասեմ, որ Արամ Սոքյասյանը այդ ժամանակ մեր ուս խորհրդի նախագահն էր և ինքը կարողացավ հասնել այն արդյունքին, որ մեր ինստիտուտում մեզ տալիս էին 20 դրամով լոբի ոսպ, այսինքն մենք կարողանում ենք ընդմիջումների ժամանակ սնվել։ Ես շատ շնորհակալ եմ Արամին այդ տարիների համար, որ ինքը կարողացել է մեր գոյությունը ինստիտուտում ապահովել։ Ես էլ իմիջալոց մեր կուրսի կողմից ընտրված էի կուրսի ավակ և մասնակցում էի ժողովներին, բնականաբար, և փորձում էի բարելավել ուսանողների կյանքը։ Ոչինչ չի փոխվել, բացի վերանորոգումից։ Ամեն ինչ նույնն է, համազգային թատրոնը իր տեղում է, ինստիտուտի աստիճանները նորից իրենց տեղում են։ Միայն փոխվել են դեմքերը, այսինքն ուսանողները տարիները անցնում են, մարդիկ փոխվում են, իսկ պատերը մնում են նույնը։ Խնդրեմ, եկանք հասանք Երևանի պետական պատանի հանդիսատեսի թատրոն, որտեղ ես աշխատել եմ ուսանողական տարիներին և ինստիտուտը ավարտելուց հետո նաև 1 տարի աշխատել եմ այս պատերի ներքո, որից հետո կարելի ասել նոր մտել եմ մեծ կյանք, այսպես ասեմ, որովհետև այստեղի աշխատած տարիները ինձ համար դեռ ուսանողական տարիների շարունակությունն էր, որովհետև այստեղ են եղել իմ առաջին անհաջողությունները, եղել են առաջին ներկայացումները, մի խոսքով, եւ քանի որ մենք ամբողջ կուրսով ենք ներգրաված թատրոնի աշխատանքներին, այնպես է ստացվել, որ ես դեռ ինձ զգում էի ուսանող։ Երևանի պետական կամերային թատրոն։ Այստեղ այս աշխատում եմ 2001 թվականից մինչ այսօրս։ Առաջին ներկայացումս եղել է Սասունցի Դավիթ Կոպերֆիլդ ներկայացումը, որտեղ ես խաղում էի Ամերիկայից եկած ասիստենտի դերը Կոպերֆիլդին, և ասեմ, երևի թե քոլեջի 2 տարիները իզուր չանցան, որովհետև ես այդտեղ ավելի խորապես ուսումնասիրեցի անգլերեն լեզուն և նաև զուգահեռաբար պարսկերենը, ինչը և ինձ պետք եկավ բեմում։ Ավելի մանրամասն կխոսենք երևի թե ներսում պատերի ներքո, որովհետև պատերը տրամադրում են և դուք էլ ինձ հետ միասին կզգաք այդ թատրոնի շունչը։ Խնդրեմ, սա ծառայողական մուտքն է, որտեղ կողմնակի անձանց մուտքը արգելվում է խստիվ։ Խնդրեմ, այստեղ տեսնում ենք թերթերից հոտվածներ, տարիների ընթացքում հավաքված,
Եվ այդպիսի հետաքրքիր լուծում է տրված Արա Երնջակյանի կողմից, որ ամբողջ մեր թատրոնի պատմությունը կարող եք դռների վրա տեսնել և վայելել։ Չնկարեցիք չէ։ Խնդրեմ, համեցեք։ Նեղ միջանցք և ուղիղ գնում են, իսկ հիմնական կալեր մատությունը էլի։ Ահա, այն սենյակը, որտեղ ծնվում են շատ հետաքրքիր մտքեր, որոնք հետո իրագործվում են բեմում։ Տեսնում եք տեխնիկապես հագեցած սենյակ և նաև արխիվով հագեցած սենյակ է, որովհետև այստեղ հետ կապված են շատ-շատ հետաքրքիր պատմություններ։ Ինչպես միշտ հատուկ է, սենյակի ամենակարևորը է։ Ես ժամանակ հարմացնում եմ իրան հիմնական հմայքը սենյակի, հեչը բիտրսն էր բան դրա։ Խնդրեմ, եկանք հասանք պատկերասրա, այսինքն այն վայրը, որտեղ ներկայացումից առաջ գալիս է հանդիսատեսը և վայելում այս նկարները։ Իդեպ ասեմ, որ մոտ 2 տարի ես պատկերասրահի տնորեն է և կազմակերպում է բազմաթիվ ցուցահանդեսներ և նաև այս աշխատանքները, Մարիա Ուլիկյանի աշխատանքները, որոնց բացումը ցուցահանդեսի ես եմ արել և Երնջակյանին շատ դուր եկավ նրա աշխատանքները և որոշեցին ժամանակ առ ժամանակ, որ պարբերաբար կցուցադրվեն այս նկարները այստեղ մեր պատկերասրահում, որտեղ ոչով իրանք համապատասխանում են այս մթնոլորտին։ Խնդրեմ, սա մեր հանդիսատեսն է, այսինքն նրան դրոշմել ենք պատին, այսինքն չնայած, իհարկե, դեմքերը, եթե մի քիչ ավելի ուշադիր լինեք, շատ ծանոթ դեմքեր կհանդիպեք, որովհետև դեմքերը վերցված են մեզ ծանոթ մարդկանցից, այսինքն նախորդ սերնդի դեմքերի շատ-շատերը այստեղ առկա են։ Խնդրեմ, այստեղ պահվում են մեր բոլոր զգեստները, բոլոր ներկայացումները, յուրաքանչյուր զգեստ ունի իր պատմությունը և յուրաքանչյուր զգեստի հետ կապված է մի կուրիոզային ու հետաքրքիր դեպք։ Այս բոլորը իմ սանդալն են։ Իմը չէին, բայց ոչինչ։ Հա, խնդրեմ, հյուրերի սենյակը, այդ եթե առանց տեսախցի գայք, դուք գայք եստեղ և ենթադրենք, որ դերասանի մոտ որ եկել եք, հետագամ իրեն կանչում են, բայց ձեզ էստեղ սուրջ են հյուրասիրում և սպասում են։ Այստեղ ռեկվիզիտներն են դրված ներկայացումների։ Այս մեր գրիմյորկա, դիմահարդարման սենյակը, սա իմը չէ, սա իմ կոլեգաների դիմահարդարման սենյակն է, սա Մայքլ Ջեքսոնը ինձ էր, առաջ հիմա Ռաֆայելն է, այստեղ։ Ասեմ, որ ներկայացումից առաջ Ռաֆայելը միշտ մեդիտացիայի մեջ է, հիմա դուք իրեն խանգարում եք, եկեք չխանգարենք նրան։ Հիմա ինքը շատ ծանր ներկայացում է խաղալու Սկոչիե վիսկի պրեմիերայի միջայլոց մեզ մոտ և ինքը երկրորդ անգամ է, որ բեմ է բարձրանում ես ներկայացումով, ինքը մի քիչ ավելի երկար է մեդիտացիայի մեջ մնում։ Իսկ հիմա ինձ կներեք, ես պետք է փոխվեմ ներկայացմանը, մի քանի րոպեից կհանդիպենք։ Ահա, մենք գտնվում ենք իմ դիմահարդարման սենյակում, որտեղ ես պատրաստում եմ ներկայացմանը, ինչպես արդեն ասեցի, Սկոչիե վիսկի ներկայացման պրեմիերան է այսօր, և փորձում եմ ստանալ այն կնոջ կերպարը, որը պետք է ներկայանա հանդիսատեսի դատի։ Ասեմ, որ ներկայացումը կին և տղամարդ փոխհարաբերության մասին է, այսինքն կինը պայքարում է իր ամուսնուն ետ բերելու համար, մի խոսքով, իսկ մնացած այդ մանրամասները ես կուզեի ավելի շատ, որպես հանդիսատես, մեր սիրելի հեռուստադիտողը գա և վայելի հենց կամերային թատրոնում։ Իսկ հիմա երևի թե արդեն ժամն է, եկեք միասին իջնենք ներքև և այդտեղից ես ձեզ հրաժեշտ կտամ, կմտնեմ բեմ, իսկ դուք եթե ժամանակ կունենաք, կվայելեք ներկայացումը արդեն հանդիսատեսի նստատեղերից։ Արշո, մի րոպե… Չէ, պրոստը որ դու նստում հելի մի հատ նստի։ Նա, ես որ… Ես
դու որ տենց ընկնում ես հիմա, հա, բայց որ ես սենց անում եմ, լսվասի։ Ինքը որ կապում է, արդեն ինքը վերև է։ Հա։ Հա։ Եթե նա ձերի է տեղը խաղա։ Մի ասում արդյոք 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 Այս տղաների դիմ հարդարման սենյակը մի լոպե կներեք, կներեք։ Համեցեք։ Ծրագրի հովանավորն է բեկո խանութների ցանցը։ Ինչո՞ք է մայրիկ, հով արա ինձ։ Կանգնեց, նորից, նորից, նորից։ Բեկոն ներկայացնում է 5% կանխավճար, 5% ամսավճար։ 40 քառակուսի աշխատանքային մակերեսով բեկո օթորակիչը, ամսական ընդամենը 9300 դրամ։ Բեկո, ամառը շոգ է լինելու։ Արդեն իջնում եմ ներկայացման, հիմա արդեն սկսվում է ներկայացումը, այնպես որ մի քիչ լարված եմ, դե բնական է, յուրաքանչյուր ներկայացումից առաջ լարվածություն է լինում, բայց հենց սրանով էլ ինքը հարուստ է մեր մասնագիտությունը այդ էմոցիաներով, մի խոսքով այդ ամենով, ինչ որ տալիս է մեզ բեմը։ Ես գնացի։ Եվ այսպես, եթե շնորհավորում եմ, ամուսինը պատրաստվում է դառնալ ձեր։ Հիսում ես ես ոս էք սեմ անել ուշատ։ Լավ, իչ չզանգեր չանանգտացի էր, բարդ ես լավ, պայմանավորվ է չինք։ Սեմ, սեմ շուտ է դիկեր ուրի դարանդու կալմալուս ես։ Ես վատն եմ, ես ողորմելի եմ, դու հաստատ ավելի ինձ ասա։